Աշխարհում հայտնի The Voice նախագիծը Հայաստանում իր շուրջ հարյուրավոր ձայներ է հավաքել։ Բոլորի նպատակը մեկն է՝ հաղթանակ։ Նախնական լսումների երկրորդ օրը տրամադրությունը շատ բարձր է, մասնագիտությամբ աստվածաբան Ալլա Նավասարդյանն իր ելույթից գոհ է, եթե հաղթի այս նախագծում կիրականանա երգչուհի դառնալու երազանքը։ But don't you care for music to ya? Երկելու պահին մասնակցի դեմքը առայժմ ցուցադրել չի կարելի։ Արջևում կույր փուլն է, ժյուրին մասնակիցներին պետք է չտեսնի, այլ միայն լսի։ Բացառիկ նախագծում ընտրում է ոչ միայն ժյուրին, նաև մասնակիցը։ Հետաքրքիր ֆիշկան ոնց որ կայանում է նրանում, որ պատտվելիս, եթե օրինակ պատտվում են ժյուրիի բոլոր 4 անդամները, արդեն իսկ մասնակիցը ունի այդ հնարավորությունը ընտրելու, թե ում մոտ է ուզում հետագայում սովորել, ուսուցանել եւ հասնել հաջողությունների։ Նախնական փուլում պայքարը թեժ է։ Նախագծի երաժշտական պրոդյուսերը գոհ է թե ձայներից, թե երգերից։ Իմ մեջ հույս արթնացա, որ այսքան շատ տաղանդավոր երեխաներ կան Հայաստանում։ Կարծում եմ հաջողվելու է մեզ մոտ ընտրել լավ երգիչներ, եւ կարծում եմ մեր կարծիքը տալպա ընկերության հետ կհամընկնի, հույսով եմ, որովհետեւ կարելի ասել շատ խիստ ենք։ Այստեղ կոնգրես հյուրանոցում մասնակիցներն իրենց ավելի անկաշկանդ են զգում։ Նախնական լսումները շքեղ դահլիճում անցկացնելը հոլանդական նախագծի նախապայմաններից է։ Ելույթներն ընդմիջվում են, մասնակիցները կարող են հանգստանալ։ Սիրով հրավիրում ենք բոլոր մասնակիցներին մեզ մոտ Best Western Congress հյուրանոցի ներսում գտնվող Ռաֆայելո ռեստորան, որպեսզի համտեսեն ոչ միայն հայկական խոհանոց, այլ նաև իտալական եւ եվրոպական խոհանոց։ Մասնակիցներն այստեղ կարող են ճաշակել իտալական պիցայի 28 տեսակ։ Այս պահին մենք պատրաստում ենք պիցայոլա տեսակը, որն էլ հենց հյուրասիրելու ենք ժյուրիի անդամներին։ Մեգանախագծի առաջին փուլը նոեմբերին է, իսկ մինչ այդ կավարտվի հսկայական տաղավարի կառուցումը։ Իզաբելլա Հովանիսյան, Գևորգ Մանուկյան, ժամը լրատվական։